Ապրիլի 7-ին տեղի ունեցել Հայաստանի վարչապետ Փաշինյանի եւ Ռուսաստանի նախագահ Պուտինի հեռախոսազրույցը, որի նախաձեռնությունը եղել է Փաշինյանինը։ Ընդհանրապես փետրվարի 23-ից ի վեր Նիկոլ Փաշինյանի նախաձեռնությամբ տեղի ունենում արդեն երրորդ հեռախոսազրույցը։ Փաշինյանն ու Պուտինը խոսել են փետրվարի 23-ին, մարտի 13-ին եւ ապրիլի 7-ին։ Նրանք զրույց են ունեցել երրորդ անգամ։ Պաշտոնական հաղորդագրություններն այդ առնչության պստեղության ստանդարտի շրջանակում են։ Քննարկվել է Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքով ստեղծված իրավիճակը։ Հայաստանի վարչապետը նշել է խաղաղապահների քայլերի լիարժեքության կարևորությունը, երկուստեք հիշատակվել են հերակողմ հայտարարությունները։ Բարդ է գործնականում այդ ստանդարտի ներքո շոշափել, թե ինչպիսին կարող են լինել տողատակերը։ Սակայն ապրիլի 7-ի հեռախոսազրույցը այդ առումով ուշադրության է արժանի թերևս 3 ուղեկցող հանգամանք։ Ապրիլի 4-ին Երևանում էր Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը, որն ինչպես հայտնի է, ներկայացնում է Ռուսաստանը հենց երակողմ հայտարարություններից մեկով ազդարարված աշխատանքային խմբում, որը 3 երկրի փոխվարչապետների մակարդակով զբաղվում է հաղորդողիների ապաշրջափակման օրակարգով։ Օվերչուկին ընդունելով, Հայաստանի վարչապետը նկատել էր, որ կա հայ-ռուսական առավել ինտենսիվ շփումների անհրաժեշտություն։ Փաստորեն Փաշինյանն ինքն էլ 2 օր անց նախաձեռնում է շփում Պուտինի հետ, թեև հնարավոր է, որ Հայաստանի վարչապետը դժգոհ է ավելի ցածր մակարդակում շփումների ոչ ինտենսիվ ժամանակագրությունից, որովհետև Պուտինի հետ օրինակն ավերջին 1.5 ամսում հեռախոսազրույց է ունենում փաստորեն երրորդ անգամ։ Միևնույն ժամանակ հավանական է, որ երրորդ զրույցի անհրաժեշտությունն առաջացել է Օվերչուկի Երևանյան այցից հետո, եւ հնարավոր է Հայաստանը ստացել է հաղորդողիների օրակարգի վերաբերյալ որևէ առաջարկ կամ գաղափար Մոսկվայից, որի վերաբերյալ էլ ծավալվել է Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցը։ Այստեղ հիշատակենք մյուս 2 զուգահեռ հանգամանքը։ Օվերչուկի այցն ու դրան հաջորդած Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցը տեղի ունենում տեղ գյուղի սահմանամերձ հատվածում Լաչինի միջանցքի երթուղու եւ հայ-ադրբեջանական սահմանի հայտնի զարգացումներից հետո։ Մյուսը այն է, որ Փաշինյանը Պուտինին զանգահարել է Ռուսաստանի արտգործնախարար Լավրովի Անկարա այցին զուգահեռ, որի օրակարգում էլ նկատելի տեղ է զբաղեցրել ռեգիոնալ հաղորդողիների ապաշրջափակման թեման։ Ինչպես գնահատել Հայաստանի իշխանության կողմից այս պահին վարվող արտաքին քաղաքականությունը։ Նիկոլ Փաշինյանը մասնակցում է ԱՄՆ-ի կազմակերպած հանուն ժողովրդավարության գագաթնաժողովին եւ վերապահումով ընդունում համաժողովի հրճակագրի Ուկրաինայի պատերազմը դատապարտող հատվածը, պատճառաբանելով, թե Լեռնային Ղարաբաղի մասին չի ներառվել։ Կամ Փաշինյանը սկսում է Հռոմի ստատուտի վավերացման պրոցես, սակայն երբ հայտնի է դառնում Պուտինին միջազգային ձերբակալման օրդերի մասին, Ալեն Սիմոնյանն ասում է. «Արագ վավերացնելու անհրաժեշտություն չկա»։ Դա ոչ դրական քայլ է Ռուսաստանի նկատմամբ, որի իմաստը ես չեմ հասկանում։ Հայաստանը այս հարցում չպետք է պիոներ լինի։ Նման քայլ անելը ես ճիշտ չեմ համարում։ Փաշինյանն ասում էր, հապկը դուրս է գալիս Հայաստանից։ Ռուսաստանի արտգործնախարարության փոխնախարարն ասաց, ակնկալում են, որ ով որտեղից է դուրս գալիս թեմայով վնասակար քննարկումները կդադարեն։ Ինքնիշխան Հայաստան կուսակցության ղեկավար Դավիթ Սանասարյանը Ֆակտոր TV-ին տված հարցազրույցում ասել է, որ Հայաստանի իշխանությունը Ռուսաստանից վախվորած քաղաքականություն է վարում, ինչը վտանգավոր է։ Ինչու ստատուտի թեման բացեցիք, եթե չէիք վավերացնելու, որ առևտուր անեք Ռուսաստանի հետ։ Վախվորածությունը վտանգավոր է Հայաստանի համար։ Չեմ ասում, որ մի օր հապկից դուրս գանք, այն մյուս օրը Եվրամիությունից, հաջորդ օրը Պուտինին ձերբակալենք։ Պուտինի պես հանցագործը պիտի ձերբակալվի, բայց Հայաստանը չի կարող նման ծանրություն վերցնել։ Ես չեմ առաջարկում դա, բայց իշխանության վախվորածությանը վերջ տվեք։ Հայաստանը պետք է հաշվարկած, պայմանավորված քաղաքականություն վարի, ասել է Դավիթ Սանասարյանը։ Ազգագրագետ Հրանուշ Խարացյանը իր հարցազրույցում ասել է, որ Ադրբեջանը վարում է Լեռնային Ղարաբաղը հպատակեցնելու քաղաքականություն, ինչը ի վերջո կարող է բերել էթնիկ զտման։ Ադրբեջանն ուժ է ցուցադրում ոչնչացնելու Լեռնային Ղարաբաղի կամքը, այնտեղ ապրելու, ինչպես նաև կամ արտահայտման շանսը խաղաղության առաջիկա պայմանագրում ամրագրելու։ Նա նաև կարծում է, ինչքան ծանր իրավիճակ լինի, այնքան շատ դուրս կգան Լեռնային Ղարաբաղից, քիչ կլինեն ապրողները եւ կամ արտահայտման հավանական պրոցեսում շատ ադրբեջանցի ներգրավվի։ Դա կնշանակի, որ կամ արտահայտումը մեկ լուծում կունենա։ Ազգագրագետը չի պատկերացնում Արցախն Ադրբեջանի կազմում, մի մոդել, որը ըստ նրա միջազգայինների ուղեղում է։ Հրանուշ Խարատյանը հիշեցնում է 20-րդ դարի ընթացքում Ադրբեջանի կողմ քաղաքականությունը հայերի նկատմամբ եւ կանխատեսում, որ նույն կերպ կվարվի Բաքուն, ունենալով ուղիղ իշխանություն Լեռնային Ղարաբաղի վրա։ Ադրբեջանցիները գալով Ղարաբաղ ճնշելու են հայերին հայ լինելու փաստը, հրահրելու են կռիվներ, մարդկանց դատ են շինծու մեղադրանքներով։ Սա ըստ ազգագրագետի նշանակում է, որ Ադրբեջանի իշխանության տակ Լեռնային Ղարաբաղի հայերի կյանքը չպիտի կազմակերպվի, խաղաղությունը հնարավոր է այդպես։
Թուրքիայում ամենաբարձր մակարդակով չեն դադարում հակահայկական հայտարարություններ հնչել, չնայած հայ-թուրքական այսպես կոչված կարգավորման գործընթացին և Հայաստանի իշխանությունների ցանկությանը օր առաջ բացել հայ-թուրքական սահմանը։ Մարտ ամսին Թուրքիայում տեղի ունեցած ողբերգական երկրաշարժից հետո Հայաստանի իշխանություններն աննախադեպ քայլեր ձեռնարկեցին թուրքական կողմի հանդեպ՝ բարձրաստիճան հեռախոսազրույց, ցավակցություններ, Հայաստանի արտգործ նախարարի «Այց Թուրքիա» հումանիտար օգնության մի քանի բեռնաքանակ հայ-թուրքական սահմանով դեպի Թուրքիա, Փրկարարական աշխատանքներ Թուրքիայում և այսպես շարունակ։ Եվ չնայած ներկայումս Թուրքիա նախագահական ընտրությունների փուլ է թևակողել և կենտրոնացել երկրի ներքաղաքական, տնտեսական, սոցիալական խնդիրների կարգավորման վրա, Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյաները չեն խոշում անել խիստ հակահայկական հայտարարություններ, նույնիսկ Հայաստանի իշխանությունների կողմից ցուցաբերված աննախադեպ հումանիտար և քաղաքական բնույթի քայլերից հետո, ինչն ապացուցում է Հայաստանի իշխանության ընդդիմախոսների պնդումները, որ մեղմ ասած նման միակողմանի քաղաքական չի կարող հանգեցնել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման։ Թուրքիայի ազգային պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը, ելույթ ունենալով Անկարայում հայկական իրադարձությունների նվիրված սեմինարի ժամանակ, հայտարարել է, որ արխիվային փաստաթղթերը վկայում են, թե հայերի նկատմամբ ցեղասպանություն չի եղել։ Ավելին, ըստ նրա, դրան հակառակորդ ընթացներ են տեղի ունեցել և այդ իրողությունը պետք է հայտնվեն միջազգային հանրության ուշադրության կենտրոնում։ Հայկական հարցը երկար տարիներ օգտագործվել է որպես քաղաքական գործիք։ Հայերը փորձել են արհեստական պատմություն ստեղծել ապրիլի 24-ը ցեղասպանության օր հռչակելով։ Սա ոչ այլ ինչ է, քան պատմական փաստերի ժխտում։ Այս պնդումները Թուրքիայի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորմանը խոչընդոտող հիմնական գործոնն են։ Հայաստանը նույնպես պետք է բացի իր արխիվները աշխարհի առաջ և չանհանգստանա արդյունքների համար, ասել է Ակարը։ Անադոլու գործակալությանը տված հարցազրույցում Թուրքիայի նախագահի մամուլի քարտուղար Իբրահիմ Քալինն էլ ասել է, թե Թուրքիայի զինված ուժերի տեխնիկան իրեն արդարացրել է շատ տեղերում, այդ թվում Ղարաբաղում։ Նա նշել է, որ Թուրքիան վերջին շրջանում առաջընթաց է գրանցել պաշտպանական արդյունաբերության զարգացման գործում։ Հարցին, թե ինչով է պայմանավորված Հայաստանի իշխանությունների քայլերին ի պատասխան Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյաների կողմից այս հակահայկական հայտարարությունները հայ-թուրքական կարգավորման գործընթացի ֆոնին, ռուս քաղաքական վերլուծաբան Ալեքսանդր Սկակովն ասաց, որ նման հայտարարությունները կարգավորման բանակցությունների ֆոնին հարաբերություններում կողմերի միջև մեծ անհավասարակշռության ցուցիչ են։ Ըստ նրա, Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումը ինչպես ցույց է տալիս ժամանակը, այնքան էլ ական հարց չէ Թուրքիայի համար, Թուրքիան ուժի դիրքերից է հարաբերվում Հայաստանի հետ։ Կարևոր հանգամանքն այն է, որ Հայաստանի հետ կապված ամենացավոտ հարցը ցեղասպանության միջազգային ճանաչման հարցն է։ Սրան անընդհատ անդրադարձ լինում է, իսկ մնացած հարցերը Հայաստանի հետ կապված այդքան էլ ական չեն և մեծ կախում ունեն հայ-ադրբեջանական օրակարգերից։ Բնականաբար Թուրքիայում հասկանում են, որ նման հայտարարությունները չեն նպաստում այդ կարգավորման գործընթացին, սակայն անհանգիստ չեն, որ այդ հայտարարությունները կունենան հետևանք թե Հայաստանի արձագանքի, թե նրանց արևմտյան գործընկերների կողմից հնարավոր արձագանքների տեսքով։